Պարոն հավաքական ընդդիմությունը արդյոք շանս ունի այս ընտրություններում իշխանությանը հաղթելու։ Միանշանակ, ուրիշ։ Ինչպես եք պատկերացնում, ինչքան ձայներով, Ես այդպիսի բան ես չեմ կարող ասել ինչքան ձայն, բայց որ անպայման հաղթելու ենք, հաղթած ենք արդեն։ Մնացածը կնայենք, ովքեր որ ամենաշատ ձայն հավաքեց, նա էլ իր վարչապետ թեկնածու կառաջարկի։ Եթե չի, լավ անհարմար աղջի, լավ, ոնց է քո անունը։ Ես ուղղակի հարցնում եմ։ Բայց ուղղակի ես խնդրում եմ ձեզ, ձեր ցավը տանեմ։ Մենք բոլորս այս երկրում, ներողություն, ձեր անունը ոնց էր։ Մանյա ջան, մենք բոլորս այս երկրում ապրում ենք։ Կա 90 կուսակցություն, 19 մասնակցում է։ Եթե ցանկացած մարդ իր ուզածը պետք է իր երկրում լավ լինի, ժողովրդի դեմքին ժպիտ լինի, խաղաղություն լինի, զարգացում լինի, մարդը կարողանա իր կյանքից բավականություն ստանալ։ Կուսակցական պատկանելությունը կապ չունի։ Ծառուկյանը եթե այդ գործի մեջ խառնվել է նորից, ոչ թե ինչ որ դրա կարիքը ես ունեցել եմ, ոչ պաշտոնի կարիք ունեմ, ոչ ճանաչման, ոչ էլ գումարի, այլ սիրտս ցավում է, տեսնելով, որ այդ իմ ազգը այդ ծանր վիճակում, որ ստի ձևական, սուտ խոսալով, ասելով, քամի անելով, ախ չի կարելի այս երկիրը, հնարավոր է զարգացնել, ծաղկացնել, լավ փոփոխություններ լինի, որ մարդիկ լավ ապրեն, մարդիկ այսօր թե առողջապահության, թե սնվելու խնդիրը, միջազգային վերլուծաբան ներկայացնում են 18% մարդիկ սնվելու կարիք ունեն։ Պրոստը այսօր ձեր ցավը տանեմ, դա ձեր գործն է, ասում եք, բայց իմ ուզած ես ասենք թե նայելով, որ այսօր պրոբլեմներ է սարքում Ծառուկյանի գլխին, 25 տարի գործ անարել են, որ խոսես կխլենք, խոսես ես տունդ կառնենք, ես իմ քեզ կդատապարտենք, Ծառուկյանը ինչ ասի, ես պատրաստ եմ, ես իմ, ասենք թե ամեն ինչ իմ հայրենիքի հետ չեմ փոխ, այդ բոլոր հիմա իմ ժողովրդին բոլոր տեղերն հարցես, իմ ուզածը մեկն է, որ իմ ժողովուրդը լավ ապրի։ Ու դա ոչ թե միայն տակ-տակ խոսում եմ, ամբողջ կյանքս արել եմ, ստեղծել եմ, կառուցել եմ, զարգացրել եմ, աշխատատեղեր եմ բացել, եկեղեցիներ եմ կառուցել, բարեգործություն եմ արել, ոլորտ չկա, որ առաջ չլինեմ։ Այսօր ինչքան գումար, ասենք թե նայելով Ծառուկյանի վրա, 250 միլիոն Ծառուկյանի վրա, Ծառուկյանը 500 միլիոն Օլիմպիական կոմիտեի վրա փող ա դրել։ Օլիմպավան եմ կառուցել, որ աշխարհում չկա, 300 միլիոն դրել եմ իմ ազգի պատիվը բարձր պահելու համար։ Տարեկան ինչքան նվերներ, ինչքան թոշակներ, ինչեր անում եմ, իրանք դրել են, որ եթե մարդը կարա 500 միլիոն սպորտի վրա ծախսի, զրոյից կայացնի, հիմա Ծառուկյանին, Ծառուկյանը այսօր պետք է ապօրինի հարստացում։ Իմ այդ տարածքը ժողովրդին հարցրեք, Ծառուկյանը ինչից է սկսել, որ ամբողջը գիտեն, աշխատել, ստեղծել, կառուցել, փայաբաժին էլ հանել է։ Մարդիկ պետք է վերադառնան իրական կյանք, դատարկ խոսալով, սուտ ասելով, դա չի կարա երկար տիվ, արդեն տրաքել է, չի կարա, սուտ ասել, այո։ Շրջանում հատկապես քարոզարշավի, հատկապես դուք հայտնվեցիք իշխանությունների քննադատության թիրախում։ Եթե նայել եք բանավեճում Փաշինյանի հարցը նաև ձեզ էր ուղղված, եթե Ուրեմն եթե ես դրանը ոնց էր։ Ռոբերտ ջան, եթե ես այնտեղ էի, տեղը տեղին ամեն ինչը կպատասխանեի։ Ես ասենք դու տեսաք, որ հավաքն է իմ, ասենք թե մեծ հանրահավաքն է, որ ես պետք է իմ ժողովրդի հետ լինեի։ Այսինքն այսօր նայելով, որ հիմնական ինչ են մարդիկ նյարդանան, որ ցավոտ տեղերի խփում ես, որ լիարժեք ես ասենք թե կետ առ կետ ասել եմ, ինչ խնդիր կա այսօր։ Բայց ես պատասխանում եմ։ Ինչ հարց, ասեք։ Բանավեճի ընթացքում հնչած հարցին, որ ուղղված էր ձեզ։ Ինչ էր ուղղված։ Չեք նայել բանավեճը։ Չէ, չեմ էլ նայել, այո։ Բայց ասեցի ես այնտեղ մարդիկ էլ ասեն, եթե Ծառուկյան այնտեղ չի, հարցը ինչի համար եք տալիս, ինչ ես ուզում դրանով ասես։ Ուրիշ հարցեր ունեք։ Այո, պարոն Ծառուկյան, ասեք։ Ճնշումներ եղան անգամ քարոզարշավի օրերին, ինչ եք կարծում։ Ուրեմն դա մտավախություն է, որ այսօր տարբեր հարցերով մարդիկ կանց տանելով, անհանգստացնելով, այսօր էլ ասենք թե մի 50 հոգի մեր մարդկանցից տարել են։ Անտեղի տեղ ինչ որ տանելով, որ մարդիկ չզբաղվեն, բայց դրան էլ հարցի լուծում չի։ Ժողովուրդը հոգնել է, ժողովուրդը ուզում է փոփոխություն, սուտ ասելը դա ապագա չի, ինչ կա թե ճնշումները արդյունքի վրա չի ազդի ընտրության։ Ինչքան էլ որ ազդի, ինչքան էլ անեն, մեկը պարտված է։ Անհնար է, որ դա կարգավոր, այնքան խոսեց խաղաղություն, մինչև վերջը բերեց Ռուսաստանի հետ տնտեսական պատերազմ։ Տնտեսական պատերազմ դա արդեն նշանակում է, եթե տնտեսություն չկա, պետություն չկա։ Ժողովուրդը աղքատանալու է, ասենք սննկանալու են, կորցնելու են, եղած չեղածը կորցնել։ Եվրոպա մենք ուղարկել ենք մի մեքենա, որը 1000 հատ ավտո Ռուսաստան է գնում, մի մեքենայով երկրի հարց կարգավորում է, ժողովուրդ ջան։ Բայց ինչու եք վստահ, որ Փաշինյանը պարտվելու է, նա ասում է 65% չեմ։ Եթե ասելով է, թող ասի 95, ինչ վստահ։ Բայց դուք չես գնում տարբերությունը, ասենք, 20 թվականի, 18 թվականի մինչև հիմա, չեք զգում։ Պարոն Ծառուկյան, ճնշումներ եղան անգամ քարոզարշավի օրերին, ինչ եք կարծում, եթե ՔՊ-ն պարտվի, կհամակերպվի, թե էլի կշարունակվեն ինչ-որ ճնշումներ։ Ով ինչ ուզում անի, ամենակարևոր ես մի բան գիտեմ, Աստված պետք է կամենա, Աստծու կամոք, որ արժանի է իմ ազգը, իմ ժողովուրդը, դա էլ լինելու է։ Աստծուց առաջ ոչ մեկ չի կարող լինի։ Դա որոշած Աստծու կամոք, ինչ պետք է լինի եւ ոնց է լինելու։ Ես նորից եմ ասում, մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, Աստված մեզնից երես չի թեքելու եւ իմ ժողովրդի առաջ լուսաբացվելու, լավ փոփոխություն լինելու, որ մարդիկ էլ կարողանան փող աշխատեն, իրենց տունը պահեն, բիզնես հիմնեն, փոքր ու միջին բիզնես, միայն ու միայն ինչքան մենք շուտ կարողանանք Քրիստոսի արձանը բացեմ, իմացեք, որ տարեկան 50-ից 100 միլիարդ փող է գալու, բոլորն էլ հարստանալու են, բոլորն էլ լավ են ապրելու, տուրիզմը զարգանալու է, ամեն մեկ աշխատանք է ունենալու, ներդրում է լինելու եւ մեր երկիրը ծաղկելու է։ Հիմնավորած ես նորից եմ ասում, այսօր արդեն ամբողջ աշխարհը սպասում է գաք, խնդրեմ գնացեք բարձրացեք, այսօր որով բարձրանում են։ Ես ասեմ կինոֆեստիվալին ուղարկել էի, որ ներկայացնեն առաջի էջի վրա, որ ամբողջ աշխարհ այնտեղ էր, որ փոքրիկ պետություն մեծ ամբիցիաներով։ Մենք չափից մեծ ենք բռնցրել, որ կարողանանք մեր ժողովրդին ճանաչում տանք, մեր երկրին զարգացում տանք, որ օվկիանոսից օվկիանոս իմ երկրի մասին խոսեն, իմ ժողովրդի մասին խոսեն։ Այսքան, շնորհակալություն, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, Ընդդիմադիրները առավոտ երեկո ասում են, որ հարկավոր է այսօր մտածել, որտեղ Ռուսաստանը խոսում է, ասում է, հայրը մեր բարեկամներն են, մեր եղբայրներն են։ Հիմնական հարցը նայեք, եթե դուք շեղում եք մեզնից, ուրեմն մենք թույլ չենք տա, որ բարեկամական օգտվեք։ Եթե ձեզ ավելի լավ բան առաջարկում է Եվրոպան, խնդիր չկա, գնացեք, բայց մենք արդեն նայելով, որ դուք մեր հետ խաղում եք, եթե տենց է, ուրեմն մենք ձեր հետ վերաբերվելու ենք ոնց որ եվրոպական պետություն, եթե գնում եք Եվրոպա, այդքան մի բան։ Մարդը սպասում է, եթե չէ, եթե գազ այսօր 170, սարքվելու է 600 եվրո, տնտեսությունն էլ է կանգնելու, ժողովուրդը չի օգտագործելու։ Ասենց այդքան, եթե ամսական 160 միլիոն դոլար Հայաստան փող էր գալի տրանսֆեր, դա չի գալու։ Եթե տարեկան 3 միլիարդ, որ ասենք թե ապրանքի արտահանում է, դա չիրներ, խաղողեր, չգիտեմ, գիլասեր, կոնյակեր, ինչ որ ասենք ձուկեր, ուղարկում են, հիմա դա էլ չի գալու։ Դե կարանք ապրենք, թող ապրենք, կարա դրա տակից դուրս գա, թող դուրս։ Պարոն Ծառուկյան, ձեր որդու գործուղումը ե՞րբ է Երբ ավարտվելու։ ավարտվի, այն ժամանակ կգա։ Անժամկետ է գործուղումը։ Ուզում, Ծառուկյան ջան, ոչ։ Մեր լուզմավորի չբերեն, են չբերեն, աշխարհ կքանդը։ Ոչ ես քո ցավը տանեմ։ Էս մարդին ոչինչ աբա։ Շատ խերար է, 100 տարի ոտի վրա ապրես, բալեքդ ապրես, մնացի տակ չընկնես։ Շնորհակալ եմ քույրիկ, շնորհակալ։